քայլ ամբողջ կառավարության։ Շատ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հետևողական լինելու համար, օրենքի նախագծեր ներկայացնելու ձեր, ուրեմն առաջարկից հետո, երբ որ փետրվարին ընդունվեց, պարոն Թունյան, գիտեք, ուզում եմ ուղղակի նշել, որ մենք միշտ հայտնել ենք մեր պատրաստակամությունը օրենքի նախագծի փոփոխությունների մշակման հարցում ձեզ հետ աշխատելու, համատեղ օգնելու, գուցե փաստարկները ներկայացնելու։ Անձամբ ես նույնիսկ խնդրել եմ ձեզ, դիմել եմ, բայց տեղյակ չենք եղել այս օրենքի նախագծից, ընդհանրապես անցած ուրբաթ ենք տեղեկացել ազգային ժողովի, ուրեմն կայքեջից։ Ասեմ, որ օրենքի ընդունումից հետո, հարգելի գործընկերներ, մենք մի շարք աշխատանքներ ենք իրականացրել օրենքի կիրարկումը ապահովելու նպատակով, չնայած նրան, որ մենք արտակարգ իրավիճակ ունենք և կորոնավիրուսային հիվանդության հետ կապված, և պատերազմ և առողջապահության նախարարությունը բավականին ծանրաբեռնված աշխատել այս ամիսների ընթացքում, արձագանքելու բոլոր այս նոր մարտահրավերներին հենց մեր ոլորտի հետ կապված, բայց մենք միաժամանակ շարունակել ենք աշխատանքները օրենքի ներդրման ուղղված։ Դա ենթադրում է իր հետ և ԵԱՏՄ-ի հետ աշխատանքներ, պարոն Թունյան, ինչպես նշեցիք, որ հակասություններ կային որոշակի ԵԱՏՄ-ի ցեղ կանոնակարգերի հետ, մենք պաշտոնական և գրագրությամբ և տարբեր հանդիպումների, քննարկումների ընթացքում, բոլոր քննարկումների, բարձրաբանումների արդյունքում եկել ենք մի ընդհանուր եզրահանգման, այդ թվում նաև մեր ԵԱՏՄ գործընկերների կողմից ներկայացված, և արդեն նշեցի, որ պաշտոնական բոլոր գրագրությունն առկա է, որ օրենքը որևէ հակասություն չունի, բացի մեկ կետից, որի մասին մենք նույնպես բազմիցս արձագանքել ենք, բարձրաձայնել ենք, բայց այդ կետը ընդգրկված չէ այս օրենքի նախագծում, իրենից ներկայացնում է հենց այն խնդիրը կապված պարզ փաթեթավորման հետ, բայց պարզ փաթեթավորմանը չէ կադրադարձել, դե հասկանալի է, որտեվ 24 թվականից է նաև ինքը ուրեմն ուժի մեջ մտնում, որևէ այլ կետերի հետ ԵԱՏՄ-ի կողմից որևէ հակասության հաստատում մենք չենք ստացել այս ամիսների ընթացքում իրենց հետ սերտ աշխատելու արդյունքում։ Մյուսը կապված, ես օրենքի նախագծում տեսա հիմնավորումների մեջ, որ ներկայացվում էր օրենքի հիմնավորումը, որ կապված կորոնավիրուսային հիվանդության հետ, կապված երևի դրա ազդեցության, բայց հարգելի պատգամավորներ, այս ամիսները եւս մեկ անգամ էս բոլորին ապացուցեցին, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, որտեղ այսօր կորոնավիրուսային հիվանդությունից մահանում են հենց այն մարդիկ, ովքեր որ ոչ վարակիչ հիվանդություններ ունեն։ Ոչ վարակիչ հիվանդությունների հիմնական ռիսկի ֆակտորը նամանավանդ Հայաստանում հանդիսանում է ծխախոտի օգտագործումը։ Եվ ընդհակառակը ես կարծում եմ, որ մենք պետք է համատեղ մեր ուժերը ներդնենք, որպեսզի ուժեղացնենք այս օրենքի կիրարկման բոլոր դրույթները։ Հակառակ դեպքում ի՞նչ է դուրս գալիս, որ փոխանակ մենք անենք աշխատանքներ, որ մարդիկ քիչ ծխեն, ու հետևաբար չունենան արյան ճնշում, չունենան այլ քաղցկեղ, չունենան այլ հիվանդություններ, որը որ առաջացնում է այս ծխախոտը, և գնահատականներ կան, ես դրա մասին առանձին էլ կխոսեմ, փոխանակ աշխատենք այդ ուղղությամբ, որ մարդիկ քիչ ծխեն, որ և այս հիվանդության արդյունք, որտեղ մենք չգիտենք այս հիվանդությունը ինչքան երկար է տևելու, ինչ նոր շտամներ են իհայտ գալու, երևի լսել եք արդեն իր մուտացված նոր շտամերի մասին, և չէ, ես խոսում եմ ծխախոտի մասին, պարոն Թունյան, և չգիտենք, չանելով որևէ քայլ, հետաձգելով այս օրենքի ուրեմն ներդրումը, մենք վտանգի առաջ ենք կանգնեցնում բոլոր այս բոլոր մեր առողջապահական աշխատանքների և մարդկանց հիվանդությունների ու մահացության կանխարգելման աշխատանքները։ Պատերազմի հետ կապված, ես կարդացի, որ հիմնավորումը բերված, որ պատերազմի հետ է կապված, ես ճիշտ ասած որևէ կապ չեմ տեսնում, ձեզ ավելին ասեմ, նույնիսկ պատերազմի օրերին, երբ առողջապահության նախարարությունը, երբ ընթերցեմ, պարոն Թունյան,
հեսա փորձեմ ես ուղակի գտնեմ այդ մասը, ամբողջությամբ չգիտեմ, կարիք կա թե չէ, կորոնավիրուսի եւ հետո նաեւ պատերազմական վիճակով պայմանավորված հրատապ խնդիրները թույլ չտվեցին պատշաճ աշխատել փոփոխությունների փաթեթի վրա։ Նույն կորոնավիրուսն ու պատերազմը զգալիորեն վատարացել են տնտեսության տնտեսվարողների վիճակը, հանգեցրել պահանջարկի նվազման եւ հավելյալ ռիսկեր ստեղծել։ Հա, բայց այնուամենայնիվ ես միտքս կավարտեմ, պարոն Թունյան, այնուամենայնիվ կավարտեմ, որ նույնիսկ այն պարագայում, երբ առողջապահության համակարգը եւ մասնավորապես առողջապահության նախարարությունը ծանրաբեռնված աշխատում էր երկու արհավիրիքների կամ երկու արտակարգ իրավիճակների ուղղությամբ, մենք կարողացել ենք մեր աշխատանքները իրականացնել այս օրենքի կերակրման։ Դա եղել է եւ ենթաօրենսդրական ակտերի մշակման ուղղությամբ, դա եղել է ՅԱՏՄ-ի հետ աշխատանքները, դա եղել է ուրեմն իրազեկման աշխատանքներ բոլոր այն կազմակերպությունների հետ, որոնք որ պետքա վերահսկողությունը իրականացնեն, դա եղել է նաեւ տնտեսվարողների հետ աշխատանքներ, որի արդյունքում ես պետքա նշեմ ձեր կողմից առաջարկված օրենքի երրորդ հոդվածի հետ կապված նույն այդ բլոկերի, այս ուղղակի մի քիչ ավելի պարզես ներկայացնեմ, այն նաև որ տեսել եք կրպակները ու կրպակների ամբողջ մակերեսով տուփերա դրված եւ հասկանալիա Պանթունյանն էլ նշեց, դա գովազդի համար է, որ մարդիկ տեսնեն գովազդը անպայման գնեն եւ անկախ նրանից թե որ տարիքային խումն է եւ այլն։ Ես ավելին ձեզ ասեմ, որ հրապարակային ցուցադրության հետ կապված էլ անցած անգամ ուղղակի մենք մանրամասը քննարկել ենք, ներկայացնենք բոլոր այդ թվերը, որ ոնց է որ պատահում, որ այդ նույն կրպակների, նույն վաճառքի վայրերում երեխաների հենց աչքերի են 10 տարեկանների հենց տեսողության մակարդակի վրա է դրված այդ տուփերը, ոնց է պատահում, որ երեխաներին ուրեմն հենց դպրոցների շրջակայքում է տեղադրված այդ տուփերը, բլոկերը, բայց ասեմ, որ աշխատելով հիմա մենք կարող ենք նկարներով նույնպես ցույց տալ, որ այդ կրպակները արդեն հանել են այդ տուփերը, մաքրել են, տուփերը հանել են, որտեղ գիտեն, որ հունվարի 1-ից ուժի մեջ է մտնելու, հանել են։ Ես դրա տնտեսական ազդեցությունը ճիշտ ասած լավ չեմ հասկանում։ Մենք վերել ենք տնտեսական մյուս ազդեցությունը, բազմիցս քննարկել ենք, որ գնահատական է եղել մեր միջազգային գործընկերների աջակցությամբ, որտեղ մեզ համար դժվար էր այդ գնահատականը մեր ազգային փորձագետների հետ համատեղ իրականացնել, այդ տնտեսական ազդեցությունը ծխախոտի օգտագործման ինչքան վատ է երկրի համար։ Մենք մեր խոստումը նաև կատարել ենք այն առումով, որ քանի որ այդ տնտեսական գնահատականը վերաբերվում էր ոչ վարակիչ հիվանդությունների ազդեցությանը, կհիշեք, երևի 6.5% ՀՆԱ-ի մենք այսօր ծախսում ենք այս ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելման, անաշխատունակության եւ այլ հարցերի վրա, մենք հետևողական ենք եղել եւ մեր միջազգային գործընկերներից խնդրել ենք, որպեսզի իրենք իրականացնեն նմանատիպ գնահատական տնտեսական ազդեցության կապված միայն ծխախոտի հետ։ Եվ այս ամիսների ընթացքում իրենց հետ սերտ աշխատել ենք, մանրամասը չէի ուզեն նա իհարկե ներկայացնեի թե թվերը, որտեվ դա դեռևս նախագծային վիճակում է եւ վերջնական ճշտ գրտումներն են ասում, կվախենամ իհարկե բարձրացնեմ այդ թվերը, բայց եթե կցանկանաք անպայման կներկայացնեմ, որ այսօր տարեկան 5000-ից ավել մահ պայմանավորված է միայն ծխախոտային այդ ռիսկի գործոնով։ Թվային առումով տնտեսական ես ասացի, որ աշխատել ենք, կարող ենք բոլոր այդ հիմնավորումները ձեզ ներկայացնենք, երբ որ նույն էս եւ ոչ վարակիչի կոնտեքստում եւ ծխախոտի կոնտեքստում, եթե մեզ մի քիչ ժամանակ տրվեր այդ վերջնական հաշվետվությունը ունենալու։ Ճիշտն ասած, եթե մենք աշխատում ենք այնպես, որ ձեզ փորձում ենք մեր բոլոր նախագծերը իր տնտեսական հիմնավորումները միջազգային հիմնավորումներով բոլորով ներկայացնել, մենք ակնկալում ենք նաև հասկանալ այնուամենայնիվ այս օրենքի այս կետերը ինչպիսի տնտեսական ազդեցություն են բացասական ունեցել տնտեսվարողների, կարելի է Պանթունյան, ես ուղղակի միտքս ուղղակի կկտրվի կմոռանամ հետո։ Ես ավարտում եմ արդեն, ես ավարտում եմ։
Երբ որ մենք ներկայացնում ենք օրենքի նախագիծը, մենք ոչ միայն տնտեսական մանրամասը հաշվարկներն ենք ձեզ ներկայացրել հիմնավորումներով եւ բանավոր, բացի մեր միջազգային այդ փորձագիտական խմբի աջակցությունից, այլ նաեւ Հայաստանի կոնտեքստում փորձենք ներկայացրել մեր քաղաքացիների հարցումներն ենք, տնտեսվարողների հարցումները, իրենց հանդիպումների արդյունքները, դրա համար ակնկալեինք, պարոն Թունյա, ես կխնդրել նաեւ որպես հարց եմ ձեզ դիմում, որ նաեւ ներկայացնեք այդ հաշվարկները, օրինակ այս օրենքի ընդունման դեպքում այս 3 կետերի բյուջետային մուտքերի մենք ավելացում կոնկրետ թվով կամ գնահատական որպես կամ պակասում ունենք այդպիսի հավաստի հաշվարկ եւ ինչի հիմքի վրա ենք մենք դա ներկայացնում այս բոլոր կետերը, որովհետեւ մեզ համար անհասկանալի է, մենք կարող ենք ձեզ ներկայացնել օրինակ հաշվարկ, թե հրապարակային ցուցադրությունը ինչքանով կազդի բացասական, եթե մենք այսօր իրան հետաձգենք, ինչքանով բացասական ինքը կազդի տնտեսության վրա։ Անպայման կներկայացնենք, պարոն Թունյա, երբ որ դուք ձերը ներ։ Դե, հա գծային տարբերակը, մի քիչ վախենալով եմ ես խոսում այդ թվերի մասին, բայց անպայման կներկայացնեմ, որ այսօր չէ, որովհետև այդ թվերը կարողա ճշգրտվի, իսկ այդ պրոֆեսիոնալ չի լինի իմ կողմից թվեր հնչացնել, որը որ հետո ճշգրտման արդյունքում կարողա փոփոխվի։ Քինան Շան, այդ թվերը հիմա այսօրվա նիստի ընթացքում չեսնելու եք, թե չէ։ Այդ ցուցադրության տնտեսական մասին։ Եթե կուզենաք, ասացի, եթե կուզենաք, կնշենք անպայման, կնշենք պարոն Թունյան։ Մյուսը, ես ճիշտ ասած ակնկալում եմ այդ մանրամասը տնտեսական գնահատականը ձեր կողմից եւ կոնկրետ թիվը, թե ինչքանով կավելանա կամ կպատկասի բյուջետային մուտքերը եւ հարգելի պատգամավորներ, ուզում եմ նշել, որ եթե մենք ուզում ենք մտահոգենք բյուջեի հավաքագրման խնդիրներով, եթե մենք ուզում ենք ավելացնենք, ուղղակի ձեզ նաև տեղեկացնեմ, չնայած վստահ դուք տեղ եք, օրինակ Ռուսաստանը, որպեսզի այս կարծացնելով կարողա նպաստի բյուջետային մուտքերին։ Հիմա ուզում եմ նաև դիմել մեր համահեղինակներին նախագծի, իսկ ինչի չենք մենք գնում այդ ուղղությամբ ձեր կողմից, այդ արգուցը դա ավելի լավ կազդի մեր բյուջետային հարցերի լուծման վրա, քանի թե եթե մենք հետաձգում ենք այս օրենքի նախագծի դրույթների ընդունումը ու դրանով ավելի վատարացնում ենք արդեն իսկ վատ իրավիճակը։ Կապված պարոն Քնյանի հարցի հետ, իմիջիալոց ասեմ, որ այս նախագծում մենք խնդրել ենք այս մեր միջազգային փորձագետներին, որ այդ ուրեմն հարկերի բարձրացման հետ գնահատականներ ներկայացնեն, բայց էլի կվախենամ այդ նորից բարձրաձայնել, կապված հրապարակային բարձրաձայնել դիտինա։ Պարոն Թունյան, մասնագիտակ պրոֆեսիոնալ չի էլի, ես պրոֆեսիոնալ մարդ եմ, ճիշտ ասած, ես պրոֆեսիոնալ չեմ ավան, բայց ես կարող եմ ձեզ ուղարկել ուղակի նախագիծը, դուք էլ նայեք, դուք էլ այս նախագիծը, հետազոտությունը, արդյունքները։ Միտքը հնչեցնում եք, չէ՞ ախր։ Հա, հնչեցնում եք։ Ախր, լավ, հարգելի գործընկերներ։ Եթե չեք ուզում, եկեք ռեգլամենտը պահենք, չէ՞, եկեք ռեգլամենտը պահենք, ամեն ինչ հետեւյալն է, դուք ամփոփեք, վերջացեք։ Կապված, ուրեմն, այն խնդրի հետ, որը երեք անգամ ասացիք, եթե ցանկանում եք կհնչացնեք, ես վերջում ավարտեմ, հետո տեսնենք ինչ ենք անում։ Դե ավարտելուց հետո ակնկալում ենք, որ դուք էլ ներկայացնեք, պարոն Թունյան։ Այս մոտ ամբողջ բանը հաշվետվությունը չի, ուրեմն ինչ վերաբերվում է, ուրեմն գովազդային խթանման եւ սպոնսորշիփին, այս պարագայում ասեմ, որ եթե դասավորենք բոլոր միջոցառումները իրենց արդյունքով, ապա ինքը գտնվում է երկրորդ տեղում որպես ամենաուժեղ միջոցառում եւ 1 դրամի ներդրում է այս ուղությամբ եւ այդ 1 դրամը չի ենթադրում, որ միայն մենք ինչ-որ փող ենք ներդնում, որպեսզի չգիտեմ ինչ արվի այդ ուղությամբ, այլ ենթադրում է նաեւ, եթե այդ գումարը ինչ-որ գումար է մտնում այդ առումով, որը որ մենք չենք տեսել պետական բյուջե, եթե դա չի մտնում, ապա ինքը մինչեւ 69.8 դրամ մենք ունենալու ենք
ենք որպես վերադարձ 4 տարի, 5 տարների ընթացքում։ Այս են հաշվետվությունը, որ ներկայացրել է միջազգային փորձագետները։ Այն ինչը, որ մնացած առումներով էլ իհարկե կան, օրինակ, ճիշտ է, մենք այդ նախագծում ձեր առաջարկ ընդունեցինք, փոփոխություն արեցինք այն 50% թե 30% տուփի վրա, երևի նկատել եք, որ գրել ենք ոչ պակաս քան 30%, այսինքն 50%-ը չենք դրել։ Օրինակ, դրա հետ կապված ճիշտ է, ավելի քիչ է այդ վերադարձը, ներդրումների վերադարձը, բայց ամենայնիվ կա։ Կան նաև օրինակ բանի ծխելը թողնելու թեժ գծի գաղափարը եւ բժիշկների կողմից խորհրդատվության թողնելու ծխելը թողնելու խորհրդատվության ծառայություններ, որը որ ամենաքիչն է, բայց դրա հետ կապված էլ ուզում եմ ասեմ, որ նորից չնայած մեր մնացած արտակարգ իրավիճակների հրատապ խնդիրների, մենք այս ուղղությամբ ենք աշխատում եւ ընդամենը մի քանի շաբաթից այս թեժ գիծը աշխատելու է։ Այսքանը, հարգելի պատգամավորներ, ես ցանկանայի եւս մեկ անգամ կոչ անել ձեզ այս նախագիծը ավելի մանրամասը, եթե հնարավոր է, մեզ հետ քննարկել, մասնագետների, փորձագետների, մենք կարող ենք այդ բոլոր կապերը ձեզ համար ապահովել եւ առաջարկել, որպեսզի նախագիծը հանվի ԱԺ-ը, ուրեմն շատ լավ շրջանառությունից։ Տիկին Նանուշյան, քանի որ ձեր խոսքում հարց հնչեց, ես համ փորձեմ ձեր հարցին պատասխանել, համ որոշ դիտարկումներ, որոնք բաց է թողել, դրանք լրացնեմ, համ էլ ես ձեզ հարցում եմ, որ առողջապահության նախարարությունը այս ընթացքում ինտենսիվ աշխատել է, դա որևէ մեկը կասկածի տակ չի դնում, ու շնորհակալություն իսկապես ձեզ եւ ընդհանրապես բուժ աշխատողներին աշխատանքի համար, բայց եկեք հարցերը իրար չխառնենք։ Աշխատելու հետ կապված ես նշեցի, որ ստեղծված իրավիճակը թույլ չտվեց, որ մենք փոփոխությունների վրա աշխատենք, դրա համար մենք հիմա ընդամենը 2-3 դրույթ հետաձգում ենք, որ այդ փոփոխությունների վրա նաև աշխատելու հնարավորություն ունենանք։ Հիմա ասում եք տնտեսական ազդեցությունը, ես ձեզ ամենապարզ օրինակը բերեմ։ Ուրեմն ցուցադրությունը, որը որ պետք է գործող արդեն ընդունված օրենքով հունվարի 1-ից արգելվի, նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում մի քանի հազար տնտեսվարողներ, առևտրիկետեր զրկվում են ամսական 40-ից 50 հազար դրամ եկամտից, որովհետև այդ ծխախոտային ընկերությունները իրանց ըստ իրանց վաճառքի չափի տեղի ամսական որոշակի գումար են տալիս։ Մոտավոր հաշվարկներով խոսքը գնում է տարեկան 15-ից 20 միլիոն դոլարի մասին։ Եվ այդ փողը գալիս է արտերկրից։ Հիմա այս պայմաններում, երբ Հայաստանի Հանրապետությունը ունի կոնկրետ տնտեսական խնդիրներ, ունի հարկերի հավաքագրման խնդիր, տնտեսական ակտիվության նվազում, բյուջեի եկամուտների նվազում, պետական պարտքի մեծացում, բյուջեի դեֆիցիտի ավելացում, ծախսերի ավելացում 1000-ի ուղղություններով, արդյոք այս պայմաններում մենք չենք կարող մտածել, որ չի կարելի 10 միլիոն դոլարից զրկել Հայաստանի Հանրապետության տնտեսությանը եւ մի քանի հազար տնտեսվարող սուբյեկտների։ Ես գիտեմ, որ դուք նաեւ որոշակի հետազոտություն եք արել եւ նաեւ նշել եք, որ մոտավորապես, ասենք, կրպակները միջին հաշվով ունեն ամսական 1 միլիոն դրամի շրջանառություն, ու կարող է թվալ, թե այդ 40-50 հազար դրամը այդ իրան շրջանառության մեջ թիվ չի կազմում, իրականում շատ մեծ թիվ է կազմում 40-50 հազար դրամը շրջանառության մեջ, ոչ թե որտեղ 1 միլիոն դրամը ոչ թե մարդկանց մաքուր հասույթն է, այլ իրանց ընդհանուր շրջանառությունն է, որը իրենք ծախսերել են կատարում։ Հիմա ասում եմ, մեր գնահատականներով խոսքը գնում է մի քանի հազար տնտեսվարողների տարեկան 15-ից 20 միլիոն դոլարից զրկելու մասին, այդ դրա առողջապահական օգուտը ծխողների վրա ազդեցությունը արդյոք այնքան մեծ է, որ մենք հիմա այս պահին կարող ենք այդ 15-ից 20 միլիոն դոլարից հրաժարվել։ Հիմա դուք ասեցիք, որ դուք էլ գնահատականներ ունեք, խնդրեմ դուք էլ ձեր գնահատականը ներկայացնեք։
Եթե կարելի է Պարթունյան ուղարկի, Պարթունյան, հետաքրքիր է, որ այս նույն հիմնավորումը մեզ ներկայացվել է օրենքի մշակման ընթացքում մեր հարգարժան ցեղախոտային արդյունաբերության կողմից, եւ այդ առաջարկը այդ 40-50 հազարի չասը միֆը կներեք, բայց որևէ միտեղ չի ֆիքսված, որևէ միտեղ չի երևում, դա ընդհանրապես ցեղախոտային արդյունաբերության կողմից ներկայացված թիվ է, որևէ մենք աշխատել ենք պետական եկամուտների կոմիտեի հետ, մենք աշխատել ենք եկամուտային նախարարության հետ, մենք աշխատել ենք ֆինանսների նախարարության հետ, որ հասկանանք այդ թվերը որտեղ է արտացոլված, որտեղ է երևում, հիմնվել միայն ցեղախոտային արդյունաբերության խոսքերի վրա, որ գիտեք 40,000 մենք ամսական վճարում ենք, որպիսի իրենք տեսանելի վայրում դնեն մեր արտադրությունը, որ դա ավելի լավ վաճառվի, որ լինի երեխաների տեսողության այդ շրջանում, որ երեխաները ավելի շատ հետաքրքրված լինեն եւ մեր դեռահասները ծխեն, կներեք, որևէ միտեղ փաստացի այ ցույց տվեք ինձ այն տողերը, բյուջեի եկամուտներն է, որտեղ որ ուզում եք, չգիտեմ, որտեղ որ քթել եք այդ թվերը, որտեղ որ այդ թվերը երևում են։ Մենք փորձեցինք փնտրել եւ այդ թվերը քթնել, թե որտեղ են երևում, որտեղ է ցա հաշվարկը վերցրած, որովը միտեղ չկա։ Մենք ավելին գնացինք, հարցում արեցինք մեր կրպակներին, փոքր խանութներին, եւ կրպակներն ու փոքր խանութները եւ այդ արել ենք անցած տարի, երբ որ նախագիծը քննարկվում էր, մենք փորձում ենք հասկանալ այնուամենայնիվ, ուր է այդ փողը, չքթանք այդ փողը, միայն հիմնվել ցեղախոտային արդյունաբերության ունենք, պետք է այ կզրկվեք դուք այդ գումարներից Հայաստանը, մենք չենք պատրաստվում հիմնվել միայն այդ խոսքերի վրա, մեզ համար պետք է հստակ թվեր, գումարներ, որպեսզի մենք հասկանանք, որ իրոք պետությունը այդքան կորցնում է, եւ դա մենք կարողանանք համեմատել այն արդյունքների, դրական արդյունքների հետ, որոնք որ մենք թե ընդունվի, եւ ասեմ հարգելի պատգամավորներ, որ այսինքն որ ասում եք գնահատական ունեք, այսինքն ձեր գնահատականը 0-ի է, չկա տենց թիվ։ Ոնց 0-ի, բայց ես նոր ասացի, գնահատականը տարբեր են լինում։ Չէ, ձեր գնահատականը։ Բայց ձեր գնահատականը լա 0, որովհետեւ ինքը ոչ մի չի ֆիքսված։ Չէ, գնահատականի արժեքը չեմ ասում, ես ասում եմ այդ թիվը ինչքան են տալիս տնտեսվարողներին, դուք ասում եք ոչ մի փող չեն տալիս, դա մենակ միֆ ասում եք։ Ցույց տվեք ինձ այնտեղ, որտեղ երևում է, որովհետեւ որևէ միտեղ է։ Հաջորդը Արտակ Մանուկյան, Նարեկ Զեյնալյան, հետո Ծովինար Վարդան, բայց ես պիտի այսքանը Պարթունյան, բայց եթե հարցեր ավելի բարձրաբանում ենք կարելի։ Ես շատ արագ արձագանք եմ, քան որ ես հարցը շատ է հնչում։ Ուրեմն նախ ուզում եմ ֆիքսենք, որ եթե 2-ին գումարած 2 հավասար է 4, ուրեմն 2-ին գումարած 2 հավասար է 4, անկախ նրանից դա ես եմ ասում, սիգարետային ընկերության տնօրենն է ասում, թե առողջապահության նախարարության վարչության պետն է ասում։ Հիմա որ ասում եք այդ թիվը հնչեցվում է մենակ սիգարետային ընկերությունների կողմից, ես ձեզ ասեմ, որ զրուցել եմ մեկ շաբաթ առաջ պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալի հետ, եւ պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Ռաֆիկ Մաշադյանը ինձ տեղեկացրել է, որ իրենց գնահատականներով միայն փաստաթղթավորված մասը, այսինքն այն գումարը, որը որ ծխախոտային ընկերությունները տալիս են տնտեսվարողներին, կազմում է տարեկան 10 միլիոն դոլար։ Սա պեկի, ըստ իրենց գնահատականների, ոչ փաստաթղթավորված մաս, այսինքն այդ գնահատականը, որ ասում եք 15-ից 20 միլիոն դոլար, ոչ թե օդից վերցված է, այլ դրա մասին գիտենք մենք, գիտի ՊԵԿ-ը, գիտեն այն մարդիկ, որոնք այդ գումարը ստանում են։ Եթե կլինեն հարցեր, 10 միլիոն դոլարը փաստաթղթավորված է։ Չեմ կարող ասել ստվերային ինչքան է։ Բերեք, ես ստվերի գնահատականի հիմա այս բան չեմ կարող հնչեցնել, ընդունենք 10 միլիոն դոլար, 10 միլիոն դոլար փաստաթղթավորված շրջանառություն, այդքան գումար մտնում է փոքր խանութներ, քիչ է։ Պարթունյան, բայց մի բան ատենք ասել է, ոնց մի բան ատենք, քնարկել ենք պետի հետ, դա ելնում է նրանից, որ թիվը որևէ ձևով չի կարա։
Դիկին Անուշյան, այստեղ խնդիրը ոչ թե ձեր համոզելն է, այլ խնդիրը պատգամավորներին թվերը ներկայացնելը։ Բերեք հնարավորություն տանք մեր մյուս գործընկերներն էլ խոսեն հետո։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ Արտակ Մանուկյան, հետո Նարեկ Զեննելյան։ Կներեք, էլի ես, քանի որ ինստիտուտները շատ եմ սիրում, ուզում եմ հասկանամ, հիմա ո՞ր փուլն է։ Եթե ելույթների փուլն է, ես ելույթ ունենամ որպես ելույթ։ Եթե իմ առաջարկը ներկայացրել եմ, իմ առաջարկը պետք է ներկայացնեմ։ Այսինքն հիմա ելույթների փուլն է։ Օկեյ։ Լավ, շնորհակալություն։ Տիկին Անուշյան, շատ կարևոր բաներ հնչեցրեցիք համագործակցության ոգու, ձեր պատրաստակամության մասին։ Երբ որ փետրվարին ես այս օրենքը քննարկում էր